Մեկ. Առավոտյան ֆիս պատրաստությամբ է սկսում կրտսեր սերժանտ Ասատրյանի օրը։ Մեկ. Երկու. Առավոտյան արթնանում ենք ֆիզիկական պատրաստություն, հետո գնում ենք ճաշարան, հետ են գալիս, գնում ենք քշարային պատրաստության, երկու ժամ, հետո կրակային պատրաստություն, հետո մասնագիտական։ Եվ այսպես ամեն օր կրտսեր սերժանտ Ասատրյանի պես մյուս տղաները ևս մարզվում են և կոփվում, օրեցօր զարգացնում իրենց ֆիզիկական կարողությունները։ Սարգիսն արդեն 3 ամիս է պաշտպան հայրենյաց ծրագրի շահառու է, դեռ պարտադիր զինվորական ծառայության ժամանակ տեղեկանալով այս ծրագրի մասին որոշել է հետագա ծառայությունը շարունակել պարտադիր հիմունքով։ Այս ծրագրի առավելությունն էլ ասեմ շատ ահռելի են ժամկետային պարտադիր ծառայողից։ Տարբերությունն այն է, որ կարողանում եմ ընտրել իմ ուզած զորամասը, 5 տարի ծառայելուց հետո ստանում եմ 5 միլիոն պարգևա վճար։ Ծրագիրն արտոնություններ և առավելություններ շատ ունի, սակայն պաշտպան հայրենյացի կարևորը ու գլխավոր պայմանն է լավ սովորել և դասընթացների ավարտին գերազանց հանձնել ատեստավորման քննությունները։ Պարապմունքներն անցնում շատ լավ, պատրաստվում եմ այնպես անել, որ գերազանց ստանամ, որպեսզի հետագայում իմ համար ամեն ինչ լավ լինի։ Կապի հաստատմանը անցնել։ Սարգիսը մասնագիտությամբ կապավոր է ուստի անում է հնարավորը նոր գիտելիքներ և անհրաժեշտ հմտություններ ձեռք բերելու համար։ Կապը դա զորքերի և զենքերի կառավարման միջոց է, կապը երկու հրամանատարական կետերի կառավարում է, չկա կապ, չկա կառավարում։ Արհեստավարժ զինվորական դառնալու ճանապարհին խոչընդոտներ և դժվարություններ լինում են, անկեղծանում է երիտասարդ տղան, սակայն իրենց կողքին մշտապես կանգնած են բանիմաց և փորձառու հրամանատարները։ Ոգեշնչում են մեզ մեր հրամանատարները, հատկապես պարոն ենթասպա Սարգսյանը, ինձ օրինակ է ծառայում իր ծառայության բնույթով, շատ է օգնում ինձ այս դասերի ընթացքում ու հաստատ ինքն էլ մեր համար շատ է մտածում։ Ոգեշնչվելով ավակ ծառայակիցներից և հրամանատարներից կրտսեր սերժանտ Ասատրյանը ջանք ու եռան չի խնայում զինվորական համազգեստին ու իր կոչման նաժանի լինելու համար։ Համազգեստը դա պատիվ է, ես պատվով եմ կրում այս համազգեստը ու հաստատ առանց այս համազգեստի ինչ չեմ պատկերացնում արդեն։ Շուրջ մեկ ամսից կմեկնարկեն որակավորման քննությունները, ատեստավորումը գերազանց հանձնելուց հետո Սարգիսը մտադիր է շարունակել զինվորական ծառայությունը և նվաճել նոր բարձունքներ։ Ուզում եմ հենց առաջնային կոչումս բարձրացնեմ սերժանտի, հետո ըստ դրա արդեն նորից ատեստավորվում 3 տարի հետո և կանեմ առավելագույնը իմ ընտանիքի և հայրենիքիս համար։ Ես որոշեցի, որ կարող եմ պիտանի լինել իմ հայրենիքին, քանի որ մեր բոլորի սրբազան պարտքն է պաշտպանել և կատարել մեր հայրենիքի պիտակմամբ ամենալավագույնը, և որոշեցի կապել պաշտպան հայրենիաց ծրագիրը։ Գրիգոր Ղարախանյանը ևս պաշտպան հայրենյացի շահառու է։ Խոսելով ծրագրին ձեռած արտոնությունների մասին, երիտասարդ տղան կարևորում է ծառայության ընթացքում կրթություն ստանալու հնարավորությունը։ Պաշտպան հայրենյացը, ի տարբերություն պարտադիր զինվորական ծառայությանը, ունի մեծ առավելություններ։ 5 տարի ժամանակահատվածում դու հնարավորություն ես ունենում ոչ միայն բարձր եկամուտով աշխատանք ունենալ, այլ նաև ի վերջո դու կատարում ես քո հայրենիքի նկատմամբ սրբազան պարտքը։ Իսկ վերջում նաև 5 տարի ժամկետում դու կարող ես ընդունվել որևէ ուսումնական հաստատություն բարձրագույն և ավարտելով 5 տարի ժամանակահատվածից հետո դու դարձնում ես արդեն կրթված, ֆինանսապես անկախ և հասուն տղամարդ։ Գրիգորը նույնպես կապավոր է և քաջ գիտակցում է, թե որքան կարևոր է իր ընտրած մասնագիտությունը զինված ուժերում։ Մենք սովորում ենք տարբեր ռադիոուղություններով կապ հաստատել, ինչպես նաև կարգավորել կապը և որևէ խոչընդոտների դեպքում ստեղծել ռեզերվային գոտի կամ վերանորոգել մեր կապի հանգույցները։ Այսինքն մենք չենք կարող կապել երկու կառավարման կետ, հետևաբար մենք չունենք ինֆորմացիա, իսկ այս դարաշրջանում ամենակարևոր զենքը դա ինֆորմացիան է։ Երիտասարդ տղան ասում է, գիտելիքներ ձեռք բերելու և զինվորական հմտությունները բարելավելու գործում մեծ դերակատարում ունի հրամանատարական կազմը։ Հրամանատարները բոլորը տանում են բարեխիղճ ծառայություն, նրանք ամեն ինչ անում են ամբողջ ուժն ու եռանդը, չեն խնայում, որպեսզի իրենց ստացած գիտելիքները կարողանան փոխանցեն զորքին և մեզ, որպեսզի մենք որպես մեր գալիք սերունդների կարողանանք նույն կրթությունը, նույն գիտելիքները փոխանցենք նրանց։ Ընդամենը 1 ամիս և Գրիգորը պետք է հանձնի ատեստավորման քննությունները, ուստի տղան անընդհատ մարզվում և կատարելագործում է մարտավարամասնագիտական հմտությունները։ Ընդհանուր առմամբ ատեստավորումը դա շարքային կազմի մարտավարական, շարային, ֆիզիկական պատրաստության գնահատումն է։ Մենք անց ենք ասնում տարբեր տեսակի պարապմունքներ, ըստ որի մենք պատրաստվում ենք արդեն գալիք ատեստավորման քննություններին։ Գրիգորը մասնագիտությամբ ծրագրավորող է, քնությունները բարեհաջող հանձնելուց հետո պատրաստվում է զինվորական ծառայությանը զուգահեռ նաև ուսումը շարունակել։ Որպես ատեստավորման գնահատական անկակալում եմ ամենաբարձրագույնը,
քանի որ ջանքու յառան չեմ խնայում, որպեսզի հասնեմ դրան։ Բացի զինվորական ծառայությունից, ես միտք ունեմ ընդունվել բարձրագույն ուսումնական հաստատություն, որպեսզի իմ մասնագիտական գիտելիքները կարողանամ զարգացնել, եւ իմ մասնագիտական գիտելիքները նաեւ ես կցանկանամ օգտագործել մեր պաշտպանության նախարարությունը եւ բանակը հզորացնելու մեջ։ Զարուհի Ռշտունի, Ռուբեն Մնացականյան, Զինուշ։